Alors il y a il y a un cas un désertaire déserteur russe du nom de Dmitri Sedrakov a été Dmitri Sedrakov անունով մի դեզերտիր դեկտեմբերին zerpakalvel e Հայկական իշխանությունները վստահեցտում են որտեղիゃ կչեն Արցյոք մենք կարող ենք ասել թե որն է իրականում իրավիճակը եւ արցյոք ռուսական իշխանությունները կարող են հայաստանում zerpakalel առանց հայաստանի ぼղոքի Ա, գիտեք, այդ դեպքը այս դեպքը մեզ շատան հանգստացրել է։ Ահազանգ է դեպքերի վերաբերյալ, եւ մենք նաեւ հետաքննություն ենք անում դեպքի, եւ եթե ճարзви որ ամեն ինչ այնպես է, որ, որ ինչպես դուք եք ասում, դա իհարկե որոշակի նաեւ հետևանքների պիտի երի, որովհետեւ իհարկե մեր երկրի տարածքում ապօրինի գործողություններ մենք չենք կարող անդուրժել։ Ինչ հետևանքներ կախված է իրադարձությունների վերաբերյալ մեր իրավական գնահատականից երկու կարճ ռուսական ռազմական բազա կա հայաստանի տարածքում արդյոք մտադիր եք այն փակել եւ արդյոք դուք պատրաստվում եք դուրս գալ ռուսաստանի հետ ռազմական դաշինքից գիտեք հավաքական ամենտանգության պայմանագրի կազմակերպությունը մեր գնահատմամբ չի կատարել ամենտանգային եր նկատوام մասնավորապես 2021 թվականին 2022 թվականին եւ դա էլ չի կարող մեզ համար անցնել առանց հետևանքների եւ հետևանքները այսօր գործնականում նաե որ մենք գործնականում ըստ էության սառեցրել ենք մեր մասնակցությունը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպություններում վաղը ինչ կլինի վաղը կերևա իսկ ռուսական բազան բազա բազան հայաստանում է գտնվում ոչ հավաքական անվտանգության պայմանագրի շրջանակներում դա բոլորովին ուրիշ իրավապայմանագրային հարթություն է եւ այդ հարթության առանձն առնալու առիթ չեն ունեցել